Հայաստանի 5 մարզերի, Արարատի Արմավիրի Կոտայքի Լոռու և Շիրակի ավելի քան 11,000 շահառու կներգրավի Հայաստանի սոցիալական աշխատողների ասոցիացիայի կողմից իրականացվող ծրագրում, որոնցից 1,800-ը հնարավորություն կստանա հաղթահարելու եկամտի աղբյուր ունենալու խոչընդոտող խնդիրները և զարգացնելու սեփական ձեռնարկատիրական հմտությունները։ Իսկ ծրագրով ընտրված 300 ընտանիք կարժանանա 4,000 ԱՄՆ դոլարին համարժեք դրամիջափով դրամաշնորհի բիզնես ծրագիր իրականացնելու համար։ Ծրագիրն իրականացվում է Համաշխարհային բանկի համակարգման ներքո Ճապոնիայի կառավարության ֆինանսավորմամբ։ Այսօր հանդիպում քննարկում ունեցան ծրագրի ղեկավարներն ու կազմակերպիչները, մարզային շրջանների տեղամասային սոցիալական ծառայության ղեկավարները, որոնք ելույթ ունեցան նաև իրենց առաջարկներով։ Ելույթներով հանդես եկան նաև Հայաստանում Ճապոնիայի դեսպանատան տնտեսական գործակցության երկրորդ քարտուղար Ռիկա Օնորեդան, Համաշխարհային բանկի ծրագրային թիմի համակարգող Իվան Շուլգան։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել Ճապոնիայի կառավարությանը այս ծրագրին աջակցելու և վստահելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում նաև աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը, բոլորին, ովքեր ներգրաված են եղել այս ծրագրի իրագործման աշխատանքներում։ Ֆանտաստիկ աշխատանք և ջանք ենք իրականացրել։ Հայաստանի սոցիալական աշխատողների ասոցիացիայի ղեկավար Միրա Անտոնյանի խոսքով, մարդիկ, որոնք տարիներ շարունակ ստացել են նախկացության նպաստ և չեն ունեցել հնարավորություն կամ ցանկություն կամ մանիպուլատիվ պահվածք են ցուցաբերել և ամեն ինչ արել են, որ մնան նպաստի համակարգում, այժմ այդ մարդկանց հնարավորություն է տրվում այլ կերպ մտածելու, այլ կերպ իրենց դրսևորելու։ Տեսեք, տվյալ դեպքում մենք խոսում ենք ինքնազբաղվածության մասին։ Եվ դրան նախորդել է ուրեմն շատ մեծ ընտրություն և նախապատրաստական աշխատանք, մարդիկ անցել են բիզնեսի հատուկ տրեյնինգներ, բիզնեսը վարելու հմտություններ և իհարկե կան բազմաթիվ խնդիրներ, որտեղ նպաստառու ընտանիքները փորձ չունեն դա անելու, սովոր են տված ռեսուրսը որպես մեկանգամյա օգնություն դիտարկելը և կչեռնեն, որ փորձ ունեն դա կամաց-կամաց դեպի զարգացում տանելու։ Մենք որպեսզի այդ անցումը, վտանգները, ռիսկերը նվազեցնենք, հաշվի առնելով, որ դրանք իրողություններ են, ամրացրել ենք երկու կարևոր կոմպոնենտ։ Մեկը դա բիզնես խորհրդատվության մշտական դրամադրումն է, մյուս կողմից սոցիալական աշխատանքի կոմպոնենտի, այսինքն այս մարդիկ ունեն և մասնագիտական խորհրդատվություն, և սոցիալական խորհրդատվություն համաժամանակյա։ Բիզնեսն իրենից ենթադրում է, որ կայուն գործունեություն ապահովելու համար պետք է անընդհատ գումար ներդրվի, արդյոք նպաստառուներին կհաջողվի հասնել որևէ իրատեսական հաջողության։ Ծրագրի մշակման ժամանակ մենք էապես կարևորել ենք իրականախաձեռնած բիզնես ծրագրերի կայունությունը։ Կայունությունը և շահունակականությունը, այսինքն մեկ բառով ասած, որպեսզի մեր շահառուները չձախողվեն իրենց բիզնես նախաձեռնած բիզնեսում։ Եվ այդ նպատակով մենք նախաձեռնել ենք մի շարք գործիքներ։ Առաջինը դա այն է, որ բավականին մանրակրկիտ ընտրություն է կատարվել, այսինքն փորձել ենք գնահատել ոչ միայն շահառուի մոտիվացիան, այսինքն իսկապես նպատակասլացությունը իրականացնելու նման բիզնես ծրագիր, ցանկությունը իսկապես ակտիվ գործել, փորձել ենք նաև գնահատել և հասկանալ նրա ինչպիսի ռեսուրսներ նա ունի, ինչպիսի աշխատանքային փորձ ունի, ինչպիսի հմտություններ ունի, ինչպիսի աջակից ինչ-որ հնարավորություններ ունի, որովհետև ակնհայտ է, որ բիզնես նախաձեռնելու համար լինի դա ըստ գյուատատեսական ոլորտ, սպասարկում, առևտուր, չոր այլ աշխատանքներ, մարդ պետք է ունենա որոշակի միգուցե աշխատանքային փորձ, միգուցե հմտություններ։ Այդ ամենը գնահատելով և համապատասխան սքրինինգ իրականացնելով, այսինքն որոշակի տեստավորում, մենք ընտրել ենք շահառուներին, նրանց համար կազմակերպել ենք ինտենսիվ դասընթացներ, նրանք մշակել են բիզնես ծրագրեր, գնահատվել են այդ բիզնես ծրագրերը և միայն դրանից հետո մրցութային կարգով ընտրվել են շահառուները։ Հաշվի առնելով այն, որ ծրագրում ընդգրկված է սոցիալապես անապահով խավը, ապա ենթադրելի է, որ կլինեն մարդիկ, որոնք ունեն բանկերում պարտքեր, միգուցե նրանցից որոշների գործերն էլ անցել են ԴՀԿ-ին, հասանելի կլինի արդյոք դրամաշնորհային փոխանցումը նման իրավիճակում հայտնված շահառուներին։ Այո, կա տենց խնդիր և նաև հենց ծրագրի ընթացքում նույնիսկ խնդիր եղավ ԴՀԿ-ի հետ, որ քաղաքացիները գնում են ԴՀԿ-ից տեղեկանք էին պահանջում, դա կարևոր բաղադրիչ չէ, որ փաստաթղթեր ներկայացնում ես, հայտը ներկայացնում ես, պետքա նաև բերես, որ ի վերջո մենք գործ ունենք, նաև մենք ունենք շահառուներ, որ բազմից անգամ ցնկացել են, հուսուն ենք այս անգամ կհաջողեն, նման դեպքեր էլ կան։ Եվ ըստ էության խնդիր առաջացավ, որ ԴՀԿ-ը չկար տենց մշակված նույնիսկ ձև էլ քննարկվում էր, բայց այդ հարցը կարգավորվեց, դա պարտադիր է, այսինքն նաև միջազգային մեր գործընկերների պահանջը, որպես հիմնավորող փաստաթղթեր հայտ ներկայացնել, որ ԴՀԿ-ի սահմանափակման
խնդիր չունի, այսինքն հաշիվներ արգելանքի տակ չեն, մարդու պարտավորությունն է կատարված։ Հակառակ դեպքում ինքը արդեն սահմանափակած տնտեսական գործունեություն ծավալելու համար էլի։ Նարինե Ղուկասյան, Գոր Հովանիսյան, Free News, Ազատ Լուրեր։